Ոսկես վերնագիրը դրել եմ այսպես. Մի շրջիր հայացք դեպի Հիսուսից։ Եվ միասին ուզում եմ ըթերցել Եբրայցիներից 12-րդ գլուխ 1-ին 3-րդ համարները։ Ոստի մենք էլ որ շրջապատված ենք վկաների աշչա բազմությամբ, դեն գցենք ամեն ծանրություն եւ մեղք, որ մեզ հեշտությամբ է pašարում, եւ համբերությամբ ընդทานանք մեր արժե բացված մրցասպարեզը։ Նայն հավատի զորа գլխին եւ կատարողին Հիսուսին։ Որին իր արצב դրված ուրախությամ փոխարեն խաչն անցնարապ եւ ամոթն արամարելով Աստծո Արթուրի աչկողը նստեց։ Ուրեմն նրա մասին մտածենք։ Եբրայցի գլուխ ասում է, որ մեր հավատի առաջնորդը մեր Տեր Աստվածն է, ամեն։ Մենք կարիք ունենք մեր աշադրությունը միայն նրա վրա սևեռելու։ Հիսուսին նայենք մեր հավատքի զորա գլխին։ Ճշեղենք մեր աշադրությունը, մեր աչքերը չհառենք այնողջ աշխարի այս հաճելի բաներից այն ուղենք մեր ճիռոչ վրա որովհետև գիտենք որ սատանան քնած չի ամեն ուշադրությունով մեզ կշերغي որ մեր հայացները շերեն քրիստոսից բայց մենք կարիք ունենք ամեն օր նայեն քրիսուսին որովհետև նա է մեր հավատի զորակղուխը եթե այդպես չանենք չեն կարող ուղիղ գծով վազել համաձայն եք մի կողմից միուսը կտարո բերվենք եւ ցույց եւ չհասնենք վերջնակետին հիսուսը մեր հավատի հեղինակն է Արաշնորթն է, ոնց որ Եբրայցին գլուխնի ասում Հիսուսը մեր հավատի զորագլուխն ու կատարողն է։ Եվ մենք այսօր կարիք ունենք իրեն նմանվելու։ Աստվածաշնչյան շատ հերոսներ կան։ Մեր իրականության մեջ էլ շատ հերոսներ կան, արաշնորթներ կան, որից, որոնցից իհարկե մենք կարիք ունենք սովորելու ինչ-որ բաներ ունենք։ Նույն աստվածաշնչյան հերոսները նույն Դավիթից, Մովսեսից, Աբราհամից շատ սովորելու բաներ ունենք բայց մենք գիտենք որ աստված ասում է կատարյալ ոչ մեկ չկա միայն ինքն է կատարյալ եղել և այդ հերոսներն էլ իրենց բացթողումներ ունեցան որ Դավիթի մասին աստված վկայում է որ ինքս սրտի համեմատ սիրտ ունեցավ իր անկումը ունեցավ նույնը մոսեսը նույնը աբրահամը Ոbայց մեր Աստվածն է, միայն Հիսուս Քրիստոսն է, որ եկավ աշխարհ կատարելությամբ, ապրեց կատարելությամբ էր մահացավ եւ այսօր հոր աչ կողմին մեր համար բարեխոս է։ Միայն Նրան կարիք ունենք սովորելու, Նրանից ունենք սովորելու եւ Նրան նմանվելու։ Մեր կենտրոնը, որից թե սովորելու, որին թե նմանվելու, որով թե ապրելու կարիք ունենք, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Հիսուսը մեր հավատի կատարողն է, մեր հավատի գերագույն օրինակն է։ Մարկոս 14-րդ գլուխ 36-ը այս խոսքն է վկայում, որ Հիսուսը կատարյալ հավատով իրեն աստուն հանձնեց։ Հերացրուին զնից այս բաժակը, բայց թե ոչ թե ինչպես ես եմ ուզում, այլ ինչպես դու ես ուզում։ Սա կատարյալ նվիրում էր Խորը, կատարյալ հավատի դրսևորում էր։ Որտեւ այդ ժամը ոչ ոք չկար Հիսուսի կողքին, նույնիսկ իր առաքյալները թողեցին իրեն բայց Հիսուսը, միևնույնն է, համարձակությամբ վերցրեց այն եւ միջև վերջ կատարեց այն գործը, որի համար եկել էր։ Այնուամենայնիվ նա խաչը հান্সն առավ եւ ամոթը արհամարեց։ Հիսուսը իր մահով, տառապանքով եւ իր հարությամբ կատարյալ օրինակ եղավ մեզ համար, որին պետք է հետեվենք։ Նա կատարելա գործեց իր տառապանքներով։ Մենք քել կատարյալ ենք դառնում մեր չաչարանքերի միջոցով։ Իսսը մեր կատարյալ օրինակն է։ Մենք էլ իր օրինակին հետևելով ամեն դժվարության, խնդրի, ցավի մեջ գլուխներս վեր բարձացնենք եւ ասենք. թող քո կամքը լինի։ Դժվարություններն են, որ արմատներ ավելի անսասան են դարձնում։ Համաձայն եք, մեր կյանքը հարց չի ընդանում։ Շատ դժվարություններ գալիս ու գնում են, բայց այի դժվարություններն են, որ մեր կյանքը Ավելի հաստատուն են դարձում եւ պատխաբեր են դարձնում ոչ որ Հիսուսի կյանքում եղավ։ Եվ մի կարճ օրինակ եմ ուսում պատմել, որ մի գյուղացի մեծ ծորենի դաշտեր աունենում եւ խնդրում աստծուն, որ ոչ մի փոթորիկ կամի անձրև չխանգարի իր արտերին, որ լավ հունց կտան։ Եվ խնդրում աստծուն միայն արև։ Եվ Աստված այդպես է լանում, եւ որ հասնում է հունցի ժամանակ եւ գյուղացին Ասում է քաղել ծորենը, տեսնում է 3 մետրանոց ծորեներ են։ Ուրախությամբ երբոր քաղում է, տեսնում է բոլոր ծորեները փուչ են, մեջը դատարկա։ Եվ Աստուն իր տրտունջն է հայտնում։ Ասում է, «Խի էլի Աստված ջան»։ Աստված էլ ասում է, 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 «Դու միայն արև ուզեցիր, դրա համար էլ է տենցը»։ Երբոր փոթորիկներ, երբոր ճարչանակներ, երբոր անձրև կլիներ քո կյանքում, դու ավելի պատخابեր կլինեիր։ Այսօր էլ մեր կյանքում, երբոր ամեն ինչ հարթ է, մտածելու առիթ է տալի մեզ։ Պատրիկներ են, որ մեր արմատներ ավելի խորքն են տանում։ Այսպեսով, եթե մեր հայացքը ուղեն Քրիստոսին, եւ մեր դժվարությունները պատճառ չհանդիսանան, որ մեր հայացքները շեղվեն իրենից, Հովանես 10:22-ը այս մասով լավ համար ունի, խոսք ունին։ Դուք նույնպես այժմ նեղություն եք գրում, բայց ես դարձյալ պիտի տեսնեմ ձեզ։ Ու ձեր ծիրտը պիտի ուրախանա եւ ձեր ուրախությունը ոչ ոք զեզանից չի խլելու։ Եվ 15-ի 11-ում ասում է. այս բաները ձեզ ասացի, որเปզի իմ ուրախությունը ձեր մեջ լինի եւ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Եթե համբերենք ամեն դժվարության, Աստված խոստանում է, որ մեր ուրախությունը կատարյալ կլինի։ Մտավ հայտնություն 3:21-ը ասում է, որ ով որ հartifactId ինձ հետ իմ gah-ին կբասմի, ինչպես ես էլ հartifactId եւ իմ հոր gah-ին եմ բասմում։ На ոչ մի այն мер հավատի առաջնորդն է, հեղինակն ու զորագլուխն է, նայ մեր հավատի կատարողն է։ Մեր հավատի կենտրոն երբ կենտրոնանանք նրա վրա, մեր կարիքի ժամանակ ուժ եւ շնորհք ստանանք։ Սաղմոս 121-ի 1-ից 3-ը ասում է. Ես բարձացնում եմ իմ աչքերը դեպի ծառերը, որտեղից պիտի գայիմ օկնությունը։ Իմ օկնությունը տիրոջից է, որ արարած երկինքն ու երկիրը։ Նա չի թողնի, որ քո ոգին սահի եւ պահապանը քո չի քնի։ Իմ օկնությունը տիրոջից է, եւ մենք բարձացնում ենք մեր աչքերը դեպի սարերը, դեպի վերևը, այդ ժամանակ Աստված մեր օկնությունն է լինում, եւ նա չի թողնի մեր վեր ոգին սահի եւ ամեն ժամանակ մեզ պահապան կլինի։ Մատթեոս 14-ի տասերորդ 4-րդ գլխումի պատմության մասին է խոսում, երբ որ Հիսուսը որվա երրորդ ժամանակում, որվա գිշերվա ժամանակում, երբ որ Հիսուսը ծովի վրա է քայլում էր, փոթորիկ էր հիշում ենք եւ աշակերտները շփոթված էին, երբ որ Հիսուսին նայցին վախեցան իրանք, եւ Պետրոսը ասեց. «Եթե դու ես Հիսուս, ապա հրամայիր, որ գամ»։ Երբ որ Հիսուսին նայելով փոթորիկներին չնայեց Պետրոսը, համառակությամ քայլից ջրի վրայով Բայց երբ որ նայեց փոթորիկներին այդ ժամանակ խորտակվեց։ Այսօր մեր կյանքում էլ երբ որ մեր ուշադրությունը շեղում են քրիստոսից, երբ որ դժվարությունների ժամանակ ամենտեղ դիմում ենք բացի աստծուց, Պետրոսին նման մենք էլ ենք սուզվում։ Բայց երբ որ մեր գլուխները բարձացնենք դեպի Տիրոջը, եւ մեր սпасելիքը լինի միայն նրանից, եւ մեր հայացքները չշեղենք այն Հիսուս քրիստոսից, այդ ժամանակ մեր հաղթությունը շուտով կգա նայեն քիսուսին, որ ամեն բան կատարյալ է արել, մեր գերագույն օրինակին հետևենք։ Եվ ենք, որպես վերջաբան մի հարց եմ ուզում տան։ Երբ կյանքում դժվարություն կա, ում ես դու նայում։ Եվ ուզում եմ միասին ընթերցենք Երեմիա մարգարություն 17-րդ գլխից 5-ից 8-րդ համարները։ Այսպես է ասում Տերը. «Անիցիա լինի այն մարդը, որ մարդույե վստ아ում» Եվ Մարմինին իրեն բազուկե դարձնում, եւ որի սիրտը խոտորում է տiroչից։ Նա պիտի լինի ինչ-պե՞ս մոշենին անապատում։ Երբ բարիկը գա, այն չպիտի տեսնի։ Պիտի բնակվի անապատի խանձված տեղերում, աղի եւ ամբնակ երկրում։ Օրտնյալ լինի այն մարդը, որ տiroչն է վստահում, երբ tern-ն է նրա վստահությունը նա ջիրերի մոտ տնкваս մի цаրի նման կլինի նայր արմատները կծքի գետը մոտով եւ չի տեսնի տակության գալու ժամանակը նրա տերևները կանաչ կլինեն երաշտի տարում նա չի մտահոգվի եւ չի դաթարի պատուղը տալուց ահա այս писինը այն մարդը ով ծիրոճն է հուսացած եկեք կանգնենք տեր մենք շնորհակալություն ենք հայտնում տեր շնորհակալություն ենք հայտնել խոսքերի համար տեր որ դու մեզ ուղում ես շաճ ժամանակ դեր որ մեր հայացքները այս աշխարից կտրեն դեր եւ մեր հայացքները ուղեն քեստ դեր որտեղից գալիս է մեր օկնությունը օրդությունը ու, դեր դեր մենք ուզում ենք այսօրվանից դեր Ամեն ժամանակ մեր հայացքները չշեղեն քո խոսքից Տեր, չշեղեն քեզանից Տեր, եւ ամեն սпасելիքները լինի միայն քեզանից իմ Աստված ջան։ Պետրոսի նման չշեղենք մեր հայացքները Տեր, այլ սпасենք քեզանից Տեր, եւ մենք հավատում ենք, որ այդ ժամանակ կգա մեր հարցերի, մեր դժվարությունների պատասխանը Տեր, եւ որ մեր ամեն սпасելիքը Տեր, քեզանից լինի Տեր, օրդնյալ լինի քո անունը Տեր, օրդնյալ լինես դու որ մեր մեջ ես հայր, Հիսուս Քրիստոսի անով խնդրեցինք։ Ամեն։